Պարոն Մելքոնյան, պետական պահպանության հարավարտի մարմնացում է եւ 3000 հինգ աշխատակից, այսպես ասած, մանավարար աշխատան, բացի այդ ուղղել կա, որ միած հավելել են աշխատելու մասնավոր կառուցում, որը ելի դարձյալ լուրերի հիմնի վրա պատկանում է Գագիկ Ծառոկյանին։ Նախ առաջին հարցադրումը, ինչքան է նպատակահարմար լուծարել պետական պահպանության հարավարտության աշխատակազմին եւ ընդհանրապես կառույցը։ Ես ընդհանուր առմամբ դեմ չեմ օպտիմալացմանը մեր պետական կառույցների եւ կառուցվածքային փոփոխություններին, սակայն այս նորությունը եւ այդ քանակությամբ ոստիկանների ազատելը մտահոգի չէ։ Այն առումով, որովհետեւ 3500 հոգի ունեն ընտանիքներ, շատերի համար այդ աշխատանքը իրենց առօրյահացի գումարն է։ Չնայած եթե խմբավորենք այդ ազատողների ցանկը կամ մի քանի խմբեր, նրանց մի մասը սա դիտում է ոստիկանությունում աշխատանքը որպես մի աշխատանք, որը իր համար կոպիտ ասած տանիքերի փոքր բիզնեսին տիրություն անելով, բարեկամների հետ անասնապահությամբ, գյուղատնտեսական աշխատանքներով արդյունքով զբաղվելու համար, բայց գերակշռող մասը սնվում ապրում է այդ աշխատանքը։ Այս նրանց համար խիստ լուրջ խնդիրներ առաջանում։ Այն հնարավորությունները, որոնք ունեին կայուն աշխատանք, պետական աշխատանք, նրանք մասնավոր պահանջության ընկերություններում չեն ունենա, որտեղ այնտեղ աշխատավարձ ավելի ցածր է։ Այստեղ մի ուրիշ հանգամանք էլ կա, որ սրանց մեծ մասը ոստիկանությունում ծառայության մասին օրենքին համապատասխան առնվազն պետք է աշխատեն 20 տարի օրգանային թոշակի։ Այո։ Դե հիմա պատկերացրեք, մարդիկ, որոնք աշխատել են 18 տարի, 15 տարի, 19 տարի, ու հիմա միանգամից ուղարկեն, թոշակ չի ձևակերպի։ Հույսով, որ մեծ թոշակ կստանան, մի քիչ բարձր թոշակ կստանան, այս մարդիկ օրերը հաշվելով սպասում են այդ օրը, որ թոշակը ձևակերպեն։ Սա պես ինչ-որ անարդարացի վերաբերում է։ Եվ մասնավոր պահանջության ընկերությունները չեմ կարծում, որ միանգամից բոլորին ընդունեն։ Այստեղ նույնպես դժվարություններ կա, որ մասնավոր պահանջության ընկերության մասին, գործնական մասին օրենքին համապատասխան, սրանք պետք է լիցենզավորվեն։ Սա նույնպես իրենց համար տեխնոլոգի դժվարություններ է ստեղծում։ Այսինքն որոշակի ճանապարհ պետք է անցնեն։ Որոշակի ճանապարհ պետք է անցնեն, պետք է քննություն անձնեն, պետք է լիցենզիա ստանան։ Որը նույնպես ոչ բոլորը կանցնեն այս ընթացակարգը։ Այսինքն դուք կարծում եք, որ մի մարդ 3500 հոգուց գոնե մի զգալի հատված կամ առանց աշխատանք։ Իհարկե, բնականաբար մի զգալի մաս աշխատանք չի ունենա։ Ինչու հիմա արվեցը միանգամից գաղտնի ու հանկարծակի։ Ես գաղտնի եմ ասում, որովհետև նման երևույթները համակարգում պետք է դրվեն քննարկման համար։ Ու ինձ թվում է պետք է անցնել փուլային տարբերակով, մի քիչ ավելի հաշվի առնելով քաղաքացու աշխատողի շահերը եւ նրանց ընտանիքի շահերը։ Պետությունը, որը միշտ բարձր գոռում գոչում է, թե մենք քաղաքացիների համար ենք, մենք քաղաքացիների շահերն ենք պաշտպանում, մենք ժողովրդի իշխանություն ենք եւ հանկարծ հերթական նման հապճեպ գաղտնի չհիմնավորված որոշում ենք կայացնում։ Սա կարծով կարծիքով անարդարացի է։ Նման են պարգևատրումների, են մյուս գաղտի որոշումների, որոնք միանգամից միայն լրագրողների կամ պատահականության միջոցով ենք մենք հանրությունը դերակատարում այդ ամեն ինչին։ Եվ ինչ է ինձ նման կասկածանքի բերում, որ Հանրապետություն կամ 20-30 մասնավոր պահանջական ընկերություններ, սրանց մեծ մասը հիմնականում փոքր են և հազիվ մի կերպ գոյատևում են։ Եվ համոզված են գրեթե, որ մեծ մաս աշխատում են ստվերով։ Եթե ստվերով չաշխատեն, չեն կարող իրենց ուղղությունը պահպանել։ Որտեւ գործարարները սիրում են, որ պայմանագիր է կնքեն ամենափոքր գումարների չափով։ Ճիշտ է, իրենց անվտանգությունը ապահովում է կամ բաղկային ծառայության իրականացումը պետք է, բայց չեն սիրում նման ծառայությունների վրա շատ փող ծախսել։ Ուստի այս ընկերությունները մի կերպ գոյատևում են։ Երևի 4-5 ընկերություն մի քիչ ավելի լավ պայմաններ ունեն գտնում, որովհետև նրանք էլ կապված են տանիքից, թեև է իրենց հովանավորն ու իրենց դիմում։ Վերջերս ես ծանոթացա մի հաղորդման,
Հանրապետությունում այս պայմանների ձևերով զարմանալիր, որ պերսոնալ սեքյուրիթի մասնավոր պանորդական ընկերությունը։ Այս ընկերությունը 33 միլիոն 600 հազար փոխանցել է Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննա Հակոբյանի ժպիտի քաղաքը Սմայլով Սիթի հիմնադրամի հաշվին։ Սահարելի գումար է, որտեղից մասնավոր պանորդական ընկերության այդ քանդից գումար և միանգամից փոխանցում այդ հիմնադրամին։ Այն դեպքում, երբ ՍԱՍ գրուպը, որը հայտնի լուրջ չէ ընկերություն է, որի մեջ մտնում են ՍԱՍ սուպերմարկետները, Դեփենհամսը, Բալդինչը, Նեքստը, Այլդոն, իր ֆուդկորտերով հազի փոխանցել է 4,176,000, զգացի տարբերությունը։ Ինեկոբանքը 2,500,000, Տուստեր Մարյանը ձեռնարկությունը և ID բանքը 2,200,000, նույն Գագիկ Ծառուկյանի անունտվեցի նրա բարեգործական հիմնադրամը 1,000,000։ Այս ամենի տարբերությունը այդ մասնավոր ընկերությանը ուտեղից։ Եթե պատասխանը ինչպես է գտնում։ Ես գտնում եմ, որ այս հիմնական խաղացողների, այդ նաև այս ընկերության, սա նաև իրենց շահերի ձևերով փորձեցին դաշտը մաքրել։ Եվ մասնավոր հատվածի պանորդական ընկերությունների ծառայությունների իրականացումը տա այս հիմնական դերակատարներին։ Այսինքն բարի գործ ամեն։ Ոնց ասեմ, բարի գործանալ այս ընկերությունների փոխանցումների եւ այդ ամենի հիման վրա տալ այդ դաշտը իրենց հիմնվելով մասնավոր պանորդական ընկերությունների մասին օրենքի պահանջների։ Կոպիտ ասեմ, մեր քաղաքապետարանի կամազի տարբերակի ինչ-որ մի բան եմ տեսնում ես, այսինքն ծառայություն ծառայության դիմաց։ Այսինքն պետական համակարգում գործող պետական պահպանությունը մրցակից է մասնավոր հատվածին։ Միանշանակ մրցակից է, որովհետև ոստիկանության ծառայությունը ավելի լուրջ, ավելի տեխնիկապես հագեցված, ավելի պրոֆեսիոնալ մակարդակով է իրականացվում, քան մասնավոր ընկերությունները։ Գումարած զենքի ստանալու և զենք ունենալու հնարավորությունը, որը մյուսները այդքան շատ ընկերություններ չունեն։ Պարոն Մերկոյան, ինչքանով է ճիշտ 3,000-3,500 զինված պատրաստված, այլ պատրաստված մարտունակ զինվորների, կարելի ասել, անցումը մասնավոր ընկերություններին։ Այսինքն պետությունը կոչվում է այս զինված պատրաստված, ասենք մարտունակ մարդկանց վրա իր հսկողությունը, դա ինչու է վտանգավոր։ Եվ գուցե վտանգավոր է, թե չէ։ Աշխարհի բոլոր երկրներում ընդունված են մասնավոր պանորդական ընկերությունների գրություն ունեն։ Այդ բանը, թե այդ օրենքը, որը կարգավորում է մասնավոր պանորդական ընկերությունների գործունեությունը, մեզանում, մեր հանրապետությունում, մեր մենտալիտետի ձեռնելով, որքանով ճիշտ կկիրառվի և չի չարաշահվի այդ, ասենք, անհրաժեշտ իրավիճակներում դրան ուժը օգտագործելու համար, որը ես չեմ բացառում։ Եթե մարդ կամ ընկերություն ունի, որը իր կազմում ունի 1000 հոգի զինված, չէ՞, պատրաստված անձինք, նա կարող է օգտագործել տարբեր իրավիճակներում, տարբեր նպատակներով, բայց այս ամենին չպետք է կարգավորվի օրենքներով։ Այս պանորդական կազմակերպությունների վրա պետք է շատ լուրջ հսկողություն իրականացնի ոստիկանությունը։ Կա, ատեստացիան մեր լիցենզավորման աշխատանքները ոստիկանությունն է իրականացնում, սկզբնական շրջանում շատ խիստ էր արվում, ոստիկանության ակադեմիայում հանձնաժողով էր ստեղծված շատ մանրակրկի, լուրջ լիցենզավորման ընթացք էր ընթանում, բայց ըստ իմ տպավորության հետագա տարիներին աշխանաբար այդ խստությունը մարվեց և ինչ-որտեղ արդեն սկսում է դրել ձևական բնույթ։ Օրենքի պահանջները պետք է լիարժեք իրականացվի, որը մեզանում բոլոր ոլորտներում ցավոք այն մակարդակի չէ, ինչ որ պահանջում է։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան, այսքանով։